Մասով անձնապես կարող եմ ասել։ Ես այլևս խորհրդարանում չեմ կարծում, ինչ պետք է անեմ, ինչ քննարկեմ, ինչի մասին խոսեմ։ Մի խորհրդարանում, որտեղ հայտարարում են, որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում, մի խորհրդարանում, որտեղ ասում են, որ հայը կարա ապրի Արցախում, բնակվող հայը կարա ապրի ադրբեջանցու ենթակայության տակ, ես այդ խորհրդարանում չգիտեմ այլևս ինչով պետք է զբաղվեմ։ Հենց որ մանդատը դնելը կամ չդնելը, դա տեխնիկական հարց է, բայց այնուամենայնիվ իշխանափոխությունը իրականացվելու է խորհրդարանում։ Փողոցի ճնշան տակ իշխանափոխությունը իրականացվելու է խորհրդարանում, եւ այդ մանդատները մեզ նաեւ պետք գալու այդ գործը ավարտին հասցնելու համար։